Լոնդոնում ընթացող ավագնորդների մրցաշարի 13-րդ տուրում Լևոն Արոնյանը ոչ ոքի խաղաց Ալեքսանդր Գրիշչուկի հետ և 7 միավորով ոչ միայն զրկվեց միայն ուղեգրի համար պայքարելու հնարավորությունից, այլև նահանջեց 4-րդ հորիզոնական, քանի որ Պյոտր Սվիդլերը առավելության հասավ Վասիլի Իվանչուկի նկատմամբ, հավասարվեց նրան ու լրացուցիչ գործակիցներով շրջանցեց։ Կարսենը հաղթեց Ռաջաբովին, Կրավնիկը միավորը բաժանեց Գելֆանդի հետ։ Եզրափակիչ տուրից առաջ Կարսենն ու Կրավնիկը 8.5 միավորով բաժանում են առաջին և երկրորդ հորիզոնականները և միմյանց միջև կվիճարկեն միակ ուղեգիրը։